Allah bıraksın. Պատրաստ եք դու։ Հասկացա, սկաները ուղղակի մենք արդեն սկսել ենք, դեռ չենք կարող Դեպի լրագրողներ շնորհակալություն են հայտնում որոշել։ Այսօր մենք իրականացնում ենք գործ տարելու ակցիա, որը նվիրված է լինելու Արթուր Էսիկյանին եւ մնացած մեր քաղաքացիներին։ Մենք ակցիան հիմա իրականացնենք, իսկ դրանից հետո վերջում կպատասխանենք ձեր բոլոր հարցերին։ Ակցիան համարում ենք սկսված, հիմա կտեսնեք այն ինչ որ կտեսնեք։ Համեցեք։ Դուք բոլորը կարծում եմ ճանաչում եք հայտնի Սպայդերմենին, ինքը չէր կարող է ակցիան բաց թողել ու ինքը եւս մասնակից է լինելու, սակայն այս անգամ ֆորմատը ուրիշ է լինելու, ավելի լուր մասնակից է լինելու եւ խոշոր հաշվով գործողություններին չի մասնակցելու։ Այժմ կանցնենք ակցիայի մյուս փուլին։ Ընդեղից մոտենալու են, կարող եք այն կողմին ուշադրություն դարձնել։ Aşkış gorcen kan, ha? Boşuna karoton çıkar. Doğrudan boşuna gidiyor. Doğrudan aşağıda. Aç abi. Orada postları hep var. İngi gidip olsa gorska. Ամենուր կատարվում է, այլ։ Ստենց ոտել եք կարել է։ Դուք ուզում եք ձեր վրա էլ, հա, գործ Դուք տեսնեն գործը, հա։ Վանիկոր նա գործկային։ Ağzıma ha kız gördü.
Կողմից գործ բառը նկարել։ Դրոշի լավն է։ Դե հենց կամերաների համար է կարող եմ։ Այդ կրակ թռեք, էլի։ Օքեյ։ Դրակ կա։ Ինչեր հանցակից եմ դառնում։ Դες բարի։ Եր ասեք նա։ Յուղ վարելու ակցիաներ պետք կարող։ Յուղը իմ կողմից։ Ասեք գործից վերջացնի։ Այդ իմ հետ է։ Չէ։ Ես ձեզ եմ քվեարկելու բնականաբար։ Ես ուզում եմ, որ յուղ վարենք մի օր էլ։ Spider-Man-ի վրա դաշտի առաջ գործ կարվեց, ինչը մենք տեսնում ենք նաև իրականությունում։ Մենք խիստ անարդար ենք համարում այն, որ Արթուր Օսիպյանին ձերբակալել են, դա տեղի է ունեցել բոլորիս հաշկի առաջ, որևէ պատճառ չկա Արթուր Օսիպյանին այսքան ժամանակ պահելու, առավել ևս, ինչպես գիտեք, Արթուր Օսիպյանը 14 օր է արդեն հացադուլ է անում։ Մենք կարծում ենք իհարկե, որ Արթուր Օսիպյանից բացի Հայաստանում էլի կան բանտարկյալներ, որոնց նկատմամբ գործերը տարբեր կերպ արվել են, սկսած նրանից, որ կեղծվել են որոշ ապացույցներ, մոնտաժվել են կամ կարվել են ինչ-որ բաներ, բայց այսօրվա ակցիան շատ կուզենք հենց կենտրոնանա Արթուր Օսիպյանի համար, բոլորին դեմ եմ է, այս խիստ անարդարությանը չէր կարող բաց թողել անդրադառնալը։ Մենք իհարկե այլ ակցիաներ ունեինք պլանավորած, բայց այս խիստ անարդարությանը չէինք կարող չանդրադառնալ ու այսօր այս կերպ անդրադարձանք գործ կարելու ակցիային։ Հուսով ենք, որ այս ամեն ինչը կտարածվի մարդկանց մոտ, բոլորը իրենց բողոքի ալիքը կբարձրացնեն ու հնարավորություն կընձեռվի, որ այդ մարդը լինի ազատության մեջ։ Բայց անլուրջ չի ընդունվում հասարակության կողմից նման ակցիաները։ Մենք բոլորս այստեղ կանգնած էինք, թե դուք լրագրողները, թե մարդիկ, ովքեր ուղղակի եկել են, ես որևէ անլուրջություն չտեսա, որևէ գտիչ չտեսա այս ամեն ինչի մեջ, որովհետև մենք շատ լուրջ էինք այս ակցիային, ու այդ ակցիային այնքան լուրջ էինք մտածել, որ հնարավորինս մոտիկ է արված նրա ինչ որ իրականում տեղի է ունենում։ Սա կարծեմ ձեր թվում 8 կամ 9-րդ ակցիան է, հաջորդի ինչի ստացենք։ Հաջորդի իհարկե Հարուզարշավը դեռ չի ավարտվել, մինչև ամսի 5-ը մենք ունենք մտածած ակցիաներ, որոնք այս պլանի անելու ենք, չբացահայտեմ, բայց ամեն դեպքում հայտարարելու ենք, ձեզ անպայման տեղեկացնելու ենք, հուսով ենք, որ դուք կգաք ու Ազատություն Արթուր Օսիպյանին։ Ազատություն Արթուր Օսիպյանին։ Ազատություն Արթուր Օսիպյանին։ Արթուր Օսիպյանին։ Արթուր Օսիպյանին։ Եվ մնացած քաղաքացիներին։ Բոլոր քաղաքացիներին։ Արդեն եք տեղադրել ռադիոկան դիմացկարմատեղներ, թե տարել են։ Դե մենք հրապարակել ենք համապատասխան դեպք
որով երևում է թե ոնց են գալիս ու մարդիկ այդ զահլեն տանում, ամենայն հավանականությամբ այդ մարդիկ Երևանի պետական համալսարանի աշխատակիցներ էին, բայց անունները չի պարզել, մենք վիդեո հրապարակել ենք, ձեզ կխնդրեմ, եթե ոչ հնարավորություն կա ձեր միջոցներով հասկանալ այդ մարդիկ ովքեր են, իմանան, բայց իրանք այնքան վատ էին այդ զահլեն տարել, ինչ լավ չէին դրել, որ մենք գտանք այդ արձանը ընդամենը դիմացի մարդուն ու զահլայի արձանը վերատեղադրված է ու հույս ունենք, որ այդ խորհրդանշական խորհուրդը կմնա ու այս ընտրություններում այնպիսի փոփոխություններ կլինեն, որ ոչ մեկ չփորձի եւ մարդկանց զահլեն տանել եւ արձանը կմնա որպես ուժ հետագայում զահլա տանել։ Անելը Չեպից համակրել եք արագացված։ մենք մեր ակցիաները սովորաբար շատ լուրջ ենք մոտենում մեր ակցիաների կազմակերպմանը։ Մենք արձանը գնելուց վստահ ենք, որ Հայաստանում կգտնվեն համապատասխան մարմիններ, ովքեր անպայման գալու են ժողովրդի զահլայի արձանը տանեն։ Մենք այդ նկարահանումը մենք ենք կազմակերպել, մենք ավտոմեքենան պատրաստել ենք, կամերան դրված է, տանողները համապատասխան մարմիններ են ամենայն հավանականությամբ Երևանի պետական համալսարանից, որոնք որ բարձր չեն ասելու, որ ոնց որ քաղաքապետարաններ։ Փաշինյանի հայտարարությունը լսել եք Մարտիրոսյանի հետ կապված Ես Արտուր Յուսուփյանին անձնապես չեմ ճանաչում, բայց ուսումնասիրել եմ իրականությունը։ Ես գիտեմ, որ Արտուր Յուսուփյանը առաջի հերթին այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը թռած է անում, չի եղել մասնակցել է պատերազմին հրավերություն։ Երկրորդ բանը, որ ինքը կազմ է եղել է Փաշինյանի նշած մարդկանց, դա էլ չի եղել, ինքը հակառակը միշտ պայքարել է։ Հիմա, բայց ես չեմ ուզում այդ մասում խորանալ, որովհետև չեմ ուզում համարել, որ եթե ինքը չպայքարել կամ պատերազմի մասնակից չլիներ, այն ինչ որ իր հետ տեղի ունենում, դա արդարացի է։ Կապ չունի, էլի պետք չի պլանկեն այնպես դնենք, որ անպայման եթե մարդը պատերազմին գնաց է, մասնակցել է, բոլորի դեմ պայքարել է, այս արեն արել, նոր մենք իրան պետք է համարենք քաղբանտարյալ կամ ոչ։ Չէ, մարդը հստակ եկել է Նիկոլ Փաշինյանի դիմաց արտահայտվել է, կոպիտ ասած բանավիճել է հետը, հաղթել է ինչ-որ առումով այդ բանավիճը, ու հիմա բան տրկվեց է։ Հիմա ընդամենը բանը հետևյալն է, ու իրավապահ մարմինները շատ արագ արձագանքել են դրան։ Ես այդտեղ պրոբլեմ եմ տեսել, ու մենք այդտեղ պրոբլեմ ենք տեսել, ու դրա համար այս ակցիան կազմակերպել ենք։ Արտուր քաղբանտարկյալ է համարվում։ Այո, այս ակցիան Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Մեր շանսերը բավականին բարձր են։ Մենք այս երեք տարին ասել միակ քաղաքական ուժն որը ստացվում 3 անգամյա աճ ունեցել ու դրանից հետո շարունակել ենք այն տեմպով ինչ որ արել ենք մի բան էլ ավելացրել ենք։ Ես վստահ եմ, որ մենք արթնացրել ենք բավականին շատ երիտասարդների ու բոլորին դեմ մարդկանց, ու եթե այդ մարդիկ մեզ լսեն ու հունիսի 7-ին գնանք քվեարկեն բոլորին դեմ քվեարկի համար 2, 4%-ը չէ 10% մենք կհավատանք։ Մեզ մնում է ընդամենը այս մեսեջները շարունակաբար տեղ հասցնել, ինչը մենք անում ենք։ Հաջորդի դիմելու են ակցիաներ, որոնք էլի տարբերվելու են իրենց վերահսկողությամբ, ամեն անգամ մենք փորձելու ենք գերազանցել նախորդության, ու մենք կարծում ենք, որ հնարավորություն կլինի Հայաստանում շատ ապացուցել։ Հակադեպերը կդարձեք Չէ, մենք ակցիաների մասին 1-2 օր առաջ վերահսկողներին բոլորին տեղեկացնում ենք, կարիք չկա հիմա ասելու ու կոտրելու այդ Այսօրվա բանավեճին էլի չդարձնայել, բայց կարա ինչ-որ ասել, այսօրվա բանավեճին, որովհետև մենք բանավեճերին ևս համարում ենք մի տեղ, որտեղ դուք կարող ես գտալ ու քաղաքական կողոպտել, տարբերվելով մնացածից, լինելով բոլորին դեմ, ինչը մենք երեք տեսնում, մեր անդամներից Միքայել Նահատեցյան, դոկտոր մտելով իսկ հիմա շատ քաղաքացիների հաստատի իրենք ինչ անում են, նույն բանը անում են, ուղիղ
Համեսարակ մուսալով 3 ֆորմանավետից դեպետավորություններ ինչպես են։ Ամբողջ ընթացքում տենց շատ աղմուկ եմ լսել, որ ասեմ տենց շատ բառեր են հասկանալի չէ, բայց ընդհանուր առմամբ ֆոնը աղմուկ է, ու մեկ էլ այդ դեպքն է շատ կարևոր է, որը քաղաքացիները եւս կարծում են ֆիքսել են այսօրվա մեր բանավեճին լինել է հսկա գազը։ Դներեք, օրեր անց եւ արդեն դեպքի աղմուկը ասեցիք, որ իհարկե Ես շատ չեմ խորացել ինձ, բայց մի բան կարող եմ հստակ ասեմ, որ ինչ պրոցեսը որ եղել է, երեկվա աղմուկը ինձ թվում է ցույց է տալու, որ իրականում խոշոր հաշվով այս մեկ ամիսը քաղաքականները ինձանից զբաղված է։ Ու մենք ինչ-որ ենք զբաղված։ Մենք զբաղված ենք այն գործով, ինչ որ քաղաքացին սիրում է, այն ինչ որ քաղաքացին ուզում է տեսնել։ Մենք հասել ենք դրան, որ մեր քաղաքացիները մեր մեջ տեսնում են իրենց։ Իսկ դա ամենակարևոր բանն է, հնարավոր է։ Շնորհակալ ենք շատ։ Գիտենք մեր կորվա մեջ հաջորդ ակցիաների մասին շնորհակալ կլինենք, որ գաք։ Մարի Հագենք Ոնց է ֆինիշը։ Մերսի շատ։